2023 թվականից վերջնականապես որոշեցի, թե Էջիս անունը ինչ դնեմ։ Էջիս անունը դրեցիմ ու իմ Էջի անունով էլ առաջ շարժվեցիմ։ Միշտ էլ իմ արդար բառերով առաջ կգնամ։ Երգածս արդար բառեր է։ Արդար բառերով երգիս նվագը։ Որ վիդեոյով մնալու են միշտ իմ էջը։ Առաջուց արդար բառերս ասի մի քանի բաժանորդներից նվիրեմ։ Դե, բա բացի իմ արդար բառերից ուրիշ ճիշտ ճանապարհ ցույց տվող բան չեմ կարող նվիրեմ։ Բայց ժամանակի ընթացքում ձեր արարքներով, ձեր նամակներով ամեն բան մոռացաք ու հաջողություն ասելով հեռացաք։ Ձեզ էջումս հետ գալ առաջարկեցիմ, բայց դուք չուզեցիք ու էլի մերժեցիք։ Դրա համար ես 21 թվից YouTube-ում եկել եմ, էջս ֆեյք անվանողներին տեսնեմ ու նրանց էջի տեսածս կյանքը տանեմ, արդար բառերումս հասցնեմ, որ 23 թվականից էջիս վերջնական որոշածս անունով, իմ արդար բառերով ամեն ֆեյք անվանողներից վրեժս լուծեմ։ Ու էջիս վերջնական որոշածս անունը 23 թվականից 26 թվական և ավել հասցնեմ։ Հիմա դուք իմ էջում եկել եք որպես բաժանորդ։ Ու կարծում եմ, որ չեմ տեսնի անձնական հարցեր տվողներ ավելորդ։ Տարիների ընթացքում եղել է անձնական հարցերին խառնվող։ Բայց դե այդ տարիների անձնականներս եղել ա ինձ օգնող, որ իմ ճանապարհը եղել ա միշտ առաջ քայլող։ Իմացեք, որ YouTube-ում կյանքը այդպես ա, որ առաջուց պետք ա մի քիչ ֆեյք լինել։ Ու այդ ամենից հետո ոչ մի անարդար բան չկա, որ դեռ իմ էջի անունը արդար բառերով երգեր եմ թողել։ Եվ ո՞վ ա այս ամենում մեղավորը, որ եկավ իմ էջի տարիների կյանքի մասին արդար բառերով երգս երգելու օրը։ Ժամանակավոր ֆեյք մնալու շնորհիվ, անվտանգ առաջ գնալով փոխեցի իմ ամեն տարվա թիվ։ YouTube-ում 21 թվից եկել եմ սխալ անձնականներ պատմեմ, որ իմ անձնականները իմացողների տեսածս կյանքը իմ արդար բառերում հասցնեմ, որ 23 թվականից էջից վերջնական որոշածս անունով իմ արդար բառերով ամեն անձնականներս գողացողների դեմ վրեժս լուծեմ։ Ու էջից վերջնական որոշածս անունը 23 թվականից 26 թվական ու ավել հասցնեմ։